Բարև։ Պարին երկրիս։ 90-ականներն էին գալիս։ Երկրաշարժը քիչ էր, հարևան թշնամին էլ վրա էր տվել։ Հայրենիքը վտանգի տակ էր։ Ժողովուրդս խուճապի մեջ էր։ Կային մարդիկ, որ փակում էին տուն, տեղ, հեռանում ու ավիրում։ Բայց հողս հերոս ծնող հողա, ու հենց այդ օրն էր, որ հերոսները ելան։ Անունս Անդրանիկա, խոսացող չեմ, մի քիչ էլ ծուռ, գյուղում սիրուն Անդո են ասում, ուրախանում են, ես էլ չեմ նեղանում։ Վալոդնա, աղվան ստանա ծառայել, խմող չի, բայց որ խմումա թող ու փախի, մենակա, ասում այն կեսն իմ թվանքնա։ Սա էլ Հայկնա, Գրիգորյանը, գյուղի միլիցիան։ Բոլորն էլ հարգում են ու սիրում։ Կինը շուտ ամահացել, աղջկան մենակ ամեծացնում։ Մեր հունարով Խաչիկնա, գյուղի վարսավիրը, կնիկը դասատույա, կողքիս տեղ չի գնում։ Գառնիկը Խադավիկա, հարսանիքներին ակարդյոն անվագում, կնիկը տուրիստա, շորմորա բերում ծախում։ Զորոնա, մեր փողոցի ջահելնա, սիրահարվածա։ Բայց ես պատմությունը պատմեմ սկզբից, պատմեմ ոնց հիշում եմ, պատմեմ ոնց կարամ։ Լեռնիկ, էշի ձյուս հետ զույք ենք, բարի օր, բարև, սարից գամ զույք ենք, ատե կլա է, Սարկո! Սարկո! Օ! Գործ են եղել, ա? Հա, մի ժամի ծեղի ծառի մոր! Հաշիվն ինչ ա? Մի պաշտա կոսմոս! Ում պետք ա տամ? Ում որ պտի տաս գլխին գլխաշոր կա? Շնորհակալություն! Չարժի, չարժի!
Բարի օր, սիրուն անդո։ Ասում են ես կրակոսների վերջը կռիվ է լինելու։ Դա ճիշտ է։ Մերոնք էլ ասում են, գնամ իրանց մոտ Ռուսաստան։ Բայց դե ես չեմ ուզում, ուզում եմ ստեղ պապիկի հետ մնամ։ Լավ, ես քո մոտ գործով եմ եկել։ Ինձ մի պաշկա կոսմոս կար աստաս։ Այ ապրես դու, ապրես, սիրուն անդո։ Գնամ կալոշներս փոխեմ, ժամադրության եմ։ Բարև, արևի։ Բարև, բարև։ Այդ ինչ ես կապել։ Տատիկի մոդելնա։ Գնում են կախպյուր, Սիրանուշն էլ ապրանք է ստացել։ Գալիս ես։ Գալիս եմ, հեսա գամ։ Գնա տուն կայծակ։ Գնալու եմ Երևան։ Սիրանուշ։ Եկա, եկա։ Աղջի Սիրանուշ։ Ասա։ Կոպե։ Երկուսը։ Յա։ Իսկականից այդ ծառը հեքիաթ ծառ է։ Գնում ես տակին նստում, սիրածը տղայի ձայնով հետդ խոսում ա։ Հլը մի բան էլ երկում ա։ Է, ծառը ոնց կարա է խոսի։ Հեսա հասանք, խոսի էլի։ Դե լավ, խոսեմ։ Արի, արի, այս տեղ այդ նստելու տեղը։ Դե աչկերդ փակի։ Բարև, արև։ Բարև։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Բա ես ո՞նց եմ։ Երևի լավ ես։ Քեզ որ տեսա արդեն ես էլ եմ լավ։ Դե որ լավ ես երգի իմ համար։ Ես քո համար երգիչ չեմ։ Աղջիկները ասեցին ծառը երգում ա։ Ասում եմ չի երգում։ Դե որ չես երգում, ես էլ գնացի։ Երեկոյան գալու եմ քեզ տեսնելու, կարող ա հրաժեշտ եմ։
Ո՞ր ես գալու։ Կգամ կտեսնես։ Ես չգիտեմ ինչ անեմ։ Կռիվո, ինչ անեմ, կռիվո։ Ես իմ օրենքի մարդ եմ։ Ոնց կարամ ենթարկվեմ, ես իմ օղը չպաշտպանեմ։ Ու պիտի պաշտպանեմ իմ օրենքը։ Կռիվո։ Ես չգիտեմ ինչ անեմ։ Գնում եմ Սիրուն հոնդոյին լողացնեմ, խմելու է։ Արա, ես խիչ ես դպրոց գնում։ Պրոբլեմ կա։ Էդ որնա։ Կոշիկներս մաշած։ Դա պրոբլեմ, հա։ Աբա ինչա։ Հենա իմ կոշիկները վակսած արևին դրած, հաքի ու գնա, պաժալուստա։ Տղայա, պրոբլեմ, պրոբլեմ։ Պապիր ուզեմ սարքում, վեջ կոշիկը մեջ։ Երևան։ Հայրիկ, տանն ես։ Հա, բալաս, օգնեմ, օգնեմ։ Այդ ջուրը գամացր, գալիս ու շացար։ Չէ, նորմալ գալիս էր։ Գիտեմ, ովա նորմալ գալիս, գնում։ Արևիկս մեծացել է, արևը դարձել։ Thank you.
Հանդո։ Կարողա վերջին անգամն եմ լողացնում։ Իմանաս։ Կարնիկ, բարիօր։ Բարիօր։ Գնալու եմ Երևան։ Կարող ա քո համար ածելի մածելի բերեմ։ Թևոր սուրոմ դակես բարի Այո ծաղունակ բարև տար Գնա դեպի մայրարարատ Հայո ծաղունակ բարև տար Անցիր արաք սիապերով Շրջիր մեր ողջայաստանով Լայնա տարած մեր դաշտերով Հայո ծաղունակ բարև տար Լայնա տարած մեր դաշտերով Հայո ծաղունակ բարև տար Բալոտ, բարիօր Բարև, ավոնց Hmm.
Բավոց։ Սիրունանդո, կոլեկցիայիդ համար սիգարետ եմ բերել, դնեմ տեղը։ Մորնիկ։ Հայք, ես քեզ մի բան հարցնեմ, բայց ոչ թե ոստիկան, չէ, որպես համագյուղացի, գյուղացիք հետս չունեն։ Կարո՞ղ է, առիթ մարիթ ես տվել։ Չէ, ինչ առիթ, գնալու եմ Երևան։ Հել աս առիթ ես տվել։ Եա, Անդրանիկ բարի օր։ Ես վալը դա թազա ֆորմա է բերել։ Ախ, մոլոդեց, մոլոդեց։ Լավ ես Անդրանիկ։ Այ մոլոդեց, մոլոդեց։ Այդ տղան չի դպրոցում չես։ Պրոբլեմ կա։ Ինչ պրոբլեմ։ Ասելու չի։ Անցի դասարան, քո հետևից եմ եկել։ Վիրոպը։ Մի քիչ կանաց։ Պավլիկ, առանց այն էլ դու ես մնացել ձեր դասարանից։ Ինչի դասի չես գալիս, հա, այդ տղա։ Դասացի պրոբլեմ կա էլի։ Ինչ պրոբլեմ է։ Ասել չէ, ասելու չէ էլի։ Հասան։ Ես Իմանուշ Հայաստանի արևա համբարն եմ սիրում։ Մեր հին սազի ողբանավակ լացակում ածլարն եմ սիրում։ Արնանում անծաղիկների ու վարդերի բույրը վարման, ու Նաիրյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսը, արևն ամռան ու ձմեռվա վիշապած այն բուքը վսեմ։ Հնում կորած խրճիթների անհյուրն կալպատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ինչ է լինի,
Չեմ մորանա ես ողբած այն երկերը մեր, չեմ մորանա աղոտք դարձած երկաթակ իր գրերը մեր, ինչքան էր սուր սիրտս խոց եմ այրունակ համ վերքերը մեր, էլի ես որբ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում։ Բարդիկ հաջան գնամ Վալոդին հրաշ եմ կամ իմ կարոտած սրտի համար, ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկաց ու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհանցիր Արարատի նման ճերմակ գագատ չկա, ինչպես անհաս բարքի ճամփա, ես իմ մասիս սարն եմ սիրում։ Լրիվ մաքր եմ։ Հա։ Գլխով, երեսով մաքրի։ Գիշերը որտեղ ենք հավաքվում։ Սիրուն անդոյն զալը։ Սիրուն անդոյի բեղերը օլորենք իջնենք։ Բարև ձեզ։ Բարև։ Անդրանիկ։ Բարև։ Անդրանիկ։ Ես իմ ավտոն շատ եմ սիրում։ Զարդարում եմ, սարքում եմ, բայց ինքը ինձ ոնց որ թե չի սիրում։ Ողորմածիկ Ամալիա տատը ասում էր, ինչը որ սիրես քեզ կսիրի։ Գյուղացիք էլ ինձ չեն սիրում, բայց ես իրանց սիրում եմ։ Կարող է, ես գյուղի համար ավելորդ եմ։ Անդո ջան, մենակ դու ես ինձ հասկանում, չնայած դու ում չես հասկանում։ Բարև սիրուն Անդո, հայրիկ, մաման ասում է, հայրի ավտո այդ կարբուրատրը բերել է։ Գնա ասա հեսա կգամ։ Ես էլ ձեր խաբարտանով բերող նա։ Ես մեծիր իս մարդ կլուղ չի հանում, մեկ ուզում են եսի մուր տանեն, մեկ չեն ուզում, հետո էլ ասում են, թե ծնողը երեխ ուլավն է ուզում։ Դե լավ, գնամ տեսնեմ այդ ավտոն ինչ է դառնում։
գյուղացիք նրանց վստահում էին։ Հավաքվել էին, որ որոշեն ինչ են անում։ Հայկի պատասխանատվությունը որպես պետական մարդու ավելին էր, բայց… Ես, ոնց որ դուք, ոչ մի նոր բան չգիտեմ։ Էլ չգիտեին, որ թշնամին դիրքավորվել է արդեն շատ մոտ։ Բա Անդոն մեր է, տա գալի, թե առավոտ։ Անդոն մնում ակյով պայի։ Գառնիկին էլ բաներ պետք, մենակ իրա գյուղից գնալու մասին չխոսեն։ Ասա յուրահատուկ ծնունդա, ողորմածիկ մերն էր ասում, ամեն առավոտ հողը գրկում է, փորի վրա պարկում է հողին ու գրկում, սա բնության հետ կապ ունի, կապ։ Դրա համար էլ սրանց բաղում ինչ գցում ես աճում։ Հա, մոխրամանն էլ որ գցենք, չէ, կաչի։ Ավալո չի հավատում է, չի հավատում։ Երևան, Երևան, ինչ կա այդ Երևանի մեջ։ Հինա ոսկի տատս, ոսկի երե ոսկի, գյուղի կեսին ինքնա բերել, գիտես քանի երեխայա ունեցել, վատ ա եղել։ Կամենան տերնա ու խոտ չի ինգնում, հետո։ Աչքիս էդ Վալոդը մի բան գիտեր, այսօր նենց նայեց վրես գետինը մտա։ Դու պատվիս հետ ես խաղում։ Մեկա գնալու ենք Երևան։ Դե դու գնա Երևան, ես էլ գնում եմ ծխեն։
Թվանքը երիքելու, հա։ Մարդա մի հրացան ունենք, չէ։ Զորոյի ուշքն ու միտքը արևն էր։ Կներեք, ես գյուղում մի փոքր գործ ունեմ, գնամ շուտ կգամ։ Բերքին տարածքներին լավ ծանոթ մեկներ պետք։ Գիշերը պիտի թուրքի գյուղը հետախուզվեր, որ հասկանան առավոտ ինչ են անելու։ Ենա Զորոն, համ դուխովա, համ էլ ծակուցուկերը լրիվ գիտի։ Հտանգավորա, ճայելա։ Հտանգավորը մերնա, արդեն ճայել չենք։ Որոշված էր, Զորոն տղերքի հետ էր։ Զոհրաբ։ Զորո։ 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 Հաջան։ Արև ջան։ Այսօր հայրիկն ինձ նեղացրեց։ Ո՞նց։ Հարցրեցի ուր ես գնում։ Առաջին անգամ ասեց, քո գործը չի։ Նեղացա։ Տղամարդա, եթե ասելա քու գործը չի, ուրեմն քու գործը չի։ Առավոտ ինչի ասեցիր հրաժեշտ։ Քու գործը չի։ Դու էլ ես տղամարդ։ Իա։ Վերջի իմ համար չի երգեցիր։ Ես քո համար երկիր չեմ։ Բա ով ես։ Ես քո պաշտպանն եմ։ Գիտեմ։ Գալու եմ քեզ նշան դնեմ։ Շուտ չի։ Դրա համար էլ ասում եմ գալու եմ, ոչ թե եկել եմ։ Իսկ հիմա եկել եմ ասեմ, որ քեզ սիրում եմ։ Գիտեմ։ Դե ես գնացի։ Ուր։ Քո գործը չի։
կամանջ ջրա պետ նշանակել ու ենթարկվել այդքան բան։ Հրամանատարությունը վստահվեց Հայկին ու Վալոդին։ Վալոդը կամավորների հարցում անհանգիստ էր։ Բոլորն էլ գալու են։ Դուք մենակ տեղն ու ժամն ասեք։ Խաչիկի կինը դասատում ուզում էր մարդուն գեղեցիկ ճամփեր կռիվ։ Կնիկս ասում ա սափրվի, գնամ սափրվեմ։ Հերթով, գրաֆիկով, գնանք վերահսկենք տարածքը։ Բաքու հետ ուլունք մուլունքը։ Հայկը այդ հարցին չպատասխանեց, որովհետև նրա համար հայրենիքից թանկ բան չկար։ Ես գնացի։ Յուղի տակ ձեզ եմ սպասելու։ Այ, Անդրանիկ, Անդրանիկ։
լուսնյակա, սա լավ չի։ Հանգիստ, բան չկա։ Ես սրա հետ կռվի մեջ եղել եմ, սա լավ չի։ Աղջիկ ունես։ Հա։ Կռիվը դա լիրբ կնիկա, որ մի անգամ հետ նեղար, էլ բաց թողնողը չի, շուտ պսակվի։ Շուտը որնա։ Դո հենց առավոտ ձեքին։ Սրանք դիրքավորվել են, շատ են։ Զորակլուխը կողպայ։ Գյուղում պիտի իմ ազտանք, կտներից տակ են։ Սրանք շակալ են, գիշերն են վրա տալի, կարևորը լուսը բացվի։ Կարյան, մայս իմ այս պիտի անեմ, գրի Կարյան։ Մամ, մամա, պապան գնաց։ Չասեց ուր, մնացի մենակ, Զորոն էլ գալույա, գալույա, որ նշան դնի։ Կարևորը լուսը բացի, Գրիգորյան։ Արևը դուրս գա, նամ արևից տեսնեմ։ Ես
ծտերը երգում են, ծտերի համար կռիվ չկա։ Իգնակը դուսա եկալ, տանս երա լուսա եկալ, սորմին կորե վերվար անիմ, գիտա սրտես լուսա եկալ, օրահո ապան մատաղ, ապուն դալուն կուչիր հոտաղ, օրահո օհո սիրուն անդա։ Հրնե ապան մինակալել, դարդը սրտեն տենակալել, էդ հիբյուրդամ բոյք շեց էր, դարդը սրտան տենք շեց էր, հորահո ապան մատաղ, ապուն դալուն կուչիր հոտաղ, հորահո խուխեն մեծատուվս, կլխտակես պերծատուվս, այս կանզուլում դարդին մաչին, դելվես կաղնած կերծատուվս, հորահո ապան մատաղ, ապուն դալուն կուչիր հոտաղ, հորահո հորահո ապան մատաղ, ապուն դալուն կուչիր հոտաղ, հորահո կտա էլ լծեն կապան, վերին բալաս նստեմ աչին, ասե հո-հո խումար լաչին, հորահո ապան մատաղ, ապուն դալուն կուչիր հոտաղ, հորահո հորահո ապան մատաղ, ապուն դալուն կուչիր հոտաղ։ Հերոսները իրենց կյանքը չխնայելով սերունդներին թողեցին հաղթանակած ու անկախ հայրենիք։ Հողս էլ նորից կանաչեց ու ծաղկեց։ Հողս գրկեմ է, գրկեմ։ Հա, մոռացա։
Հորա հո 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 պատմեցի ոնց հիշում եմ, պատմեցի ոնց կարեցա։